Չինաստանի մայրաքաղաքում Հայաստանի նախագահի գլխավորած պատվիրակությանը ողջունում են հատուկ արարողակարգով։ Նախագահ Սին Ցինփինը շեշտում է, ժողովրդական ներկայացուցիչների պալատում այսպես դիմավորում է միայն բարեկամ և իր համար կարևոր երկրների ղեկավարներին։ Հայաստանի ու Չինաստանի նախագահները բանակցում են միջպետական կապերի, գործընկերության ու փոխադարձ աջակցության բազմաթիվ հարցերի վերաբերյալ։ Քրեական գործերով փոխադարձ իրավական օգնության, տեխնիկա-տնտեսական, կրթական ոլորտի, էներգետիկայի, ատոմային գործակցության ավելի քան 1 տասնյակ համաձայնագրերից ու պայմանագրերից բացի, նախագահները ստորագրում են հարաբերությունների հետագա խորացման և զարգացման մասին համատեղ հռչակագիր։ Սերժ Սարգսյանի հաջորդ հանդիպումը մարտի 25-ին Պեկինի առաջադեմ և 5 կրթօջախներից մեկում է։ Մոտ 300 տարվա պատմություն ունեցող երկրորդ միջնակարգ դպրոցը Չինաստանի խոշորագույն և տեխնիկապես հագեցած հաստատություններից է։ Ակտիվ մասնակցում է միջազգային գործակցության նախագծերին, աշակերտների փոխանակման ծրագրեր է իրականացնում տարբեր երկրների հետ։ Հայաստանը ևս դասվում է գործընկերների շարքում։ Կարևոր է նաև ծրագրերի համատեղ իրականացում բարձրագույն կրթության ոլորտում։ Հայաստանի նախագահին հյուրընկալում են Պեկինի պետական համալսարանում, որտեղ գործընկերության կոնկրետ պայմանավորվածություններ ձեռք բերելուց հետո Սերժ Սարգսյանը ելույթ է ունենում բուհի ուսանողների ու պրոֆեսորադասախոսական կազմի առաջ։ Մեր երկու պետությունները մտադիր են նաև ընդլայնել կապերը մեր ժողովուրդների միջև, մասնավորապես հատուկ ուշադրություն դարձնել զբոսաշրջության ոլորտի զարգացմանը, ինչը թույլ կտա մեզ ավելի լավ և մոտիկից ճանաչել իրար։ Դրան միտված կլինի Հայաստանի և Չինաստանի միջև ուղղակի ավիահաղորդակցության հաստատումը, որի հարցով պետք է զբաղվեն մեր երկրների համապատասխան գերատեսչություններն ու ձեռնարկությունները։ Միջազգային խնդիրներից մինչև տարածաշրջանային հակամարտություններ և հայ-չինական գործակցության ոլորտներ ու հեռանկարներ, նախագահի ելույթի հիմնական թեզերը ծափահարություններով են ընդունում չինացիները։ Հայաստանն ու Չինաստանը ունեն պատմական հարուստ փորձ։ Չինաստանից մինչև արևմուտք ձգվող Մետաքսի մեծ ճանապարհի գլխավոր խաչմերուկը դարեր շարունակ եղել է Հայաստանում։ Ուստի բնական է, որ երկու պետությունները այսօր ոգևորությամբ են խոսում տնտեսական ու մշակութային ուղու վերականգնման հնարավորության մասին։ Դեռևս հին Մետաքսի ճանապարհի ժամանակներում հայկական արտադրանքն ու ապրանքները հայտնի էին չինական շուկաներում, իսկ հայ առևտրականների նավերը հասնում էին Ասիայի արևելյան նավահանգիստներ, մասնավորապես Հոնկոնգ։ Հուսով եմ, մեր օրի Մետաքսի ճանապարհի հայաստանյան հատվածով անցնող հարավային երկաթուղու կառուցման ծրագիրը կլինի մեկն այն նախագծերից, որ կոչված են նպաստելու այդ տնտեսական գաղափարի իրականացմանը։ Այս առումով Հայաստանն ակնկալում է չինական ընկերությունների ակտիվ մասնակցությունը Հայաստան-Իրան երկաթուղու կառուցման գործում։ Այն կապահովի տարածաշրջանի համաչափ զարգացումը, ինչի լիովին համահունչ է Չինաստանի խաղաղություն հանուն զարգացման կարգախոսին։ Միևնույն ժամանակ այն կապահովի չինական կողմի գործուն ներկայությունը հարավային Կովկասի տարածաշրջանում, ինչպես նաև զարգ կտա Հայաստան-Չինաստան երկկողմ հարաբերություններին։ Հայ-չինական հարաբերությունները կայուն զարգացող են եղել նաև դժվար ժամանակներում։ Չինական քաղաքականությունը օբյեկտիվ է Արցախյան հակամարտության և հայ-թուրքական հարաբերությունների առումով։ Ցեղասպանության 100-ամյակի միջոցառումների և Հայաստանի ռազմավարության մասին նախագահը մանրամասն տեղեկություններ է տալիս չինացի ներկա և ապագա հասարակական ու քաղաքական գործիչներին։ Պետական այցի վերջին օրը Հայաստանի նախագահը մասնակցում է Սանյայի ասիական հեղինակավոր Բուաոյի միջազգային համաժողովի, ովին նշում մեր երկրի քաղաքական ու տնտեսական առաջնահերթությունները։ Հայաստանը Եվրոպայի և Ասիայի խաչմերուկում գտնվող մի երկիր է, որ հազարամյակներ շարունակ կապող ուղակ է եղել երկու աշխարհամասերի միջև և որտեղ միաձուլված են արևելյան և արևմտյան արժեքները։
Այդ կապի առարկայական պատկերը պատմական Մետաքսի մեծ ճանապարհն է, որի անկախտելի մաս է կազմել Հայաստանը։ Եվ պատահական չէ, որ մեզ համար այդքան գրավիչ է նախագահ Սի Ցին-Փինի ժողովուրդների միավորով այդ ուղին վերականգնելու առաջարկը։ Չինաստանում Սերժ Սարգսյանը հանդիպումներ է ունեցել նաև ժողովրդական ներկայացուցիչների համաչինական ժողովի մշտական կոմիտեի նախագահ Ճանգ Դծյանի, պետական խորհրդի վարչապետ Լի Քեցյանի հետ, այցելել ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային ժառանգության մաս կազմող կայսերական ամառային պալատ, որտեղ արտացոլված է չինական հարուստ մշակույթի բազմազանությունը։ Թիանանմենի հրապարակում Հայաստանի նախագահը ծաղկե պսակ է դրել և հարգանքի տուրք մատուցել ժողովրդական հերոսների հուշարձանին, որպես երկու պետությունների հաղթանակների ու զոհերի նկատմամբ հարգանքի արտահայտություն։ Նաիրի Հոխիկյան, Էպիկենտրոն։